Amore? Amore? Նախորդ տարի 2014-ի դեկտեմբեր 21-ին մենք ներկայացրեցինք հաղորդում, այս նույն հաղորդումը հանցագործության մասին եւ ներկայացրեցինք հատուկ քնչական ծառայությանը։ Ինչու հենց հատուկ քնչական ծառայությանը, որտեւ այդ մարմինը պատասխանատու է պետական մարմինների կամ պետական պաշտոնյաների կողմից իրականացվող պոտենցիալ, ասենց, հա, ենթադրվող հանցագործությունները ուսումնասիրելու եւ պատասխանատվության ենթարկելու համար, այդ մարմինս դեր քրեական գործ հարուցել, վարույթ իրականացնել եւ այլն։ Ինչու հենց ՀԿՑ-ը, որովհետև մեր կարծիքով կոնկրետ բնապահպանության նախարարության այդ տեսչությունը, որը պետք է վերահսկողություն իրականացնի տեսնելու համար, թե առնվազն որևէ գործունեություն իրականացնում է բնապահպանության նախարարության կողմից տված թույլատվությունների եւ լիցենզիաների շրջանակներում, թե ոչ, ինքը անգործության է մատնված այս դեպքում։ Թեղուտում մենք ունենք փաստաթղթեր, որ թեղուտում այս պայդրությամբ իրականացվում է հանքարդյունաբերական գործունեություն, միանգամայն նոր 2010 թվականին մշակված նախագծի շրջանակներում։ Այդ նախագիծը չի անցել օրենքով սահմանված կարգով, չի անցել փորձակնություն, այսինքն հանրային լսումներ, չի ներկայացել փորձակնության եւ այլն։ Այսինքն այս պայմանությամբ այդ նախագծով իրականացվող գործունեությունը համարվում է անօրինական։ Եվ քանի որ այդ նախագիծը իրենից ներկայացնում է անհայտ ավելի մեծ վնասներ պարունակում իր մեջ, քան 2006-ին հաստատված նախագիծը, մեր կարծիքով այս պայդրությամբ այնտեղ իրականացվում է քրեական հանցագործություն։ Դա մեկ, եւ երկրորդ, պետական մարմինները, ովքեր որ ստուգումներ չեն իրականացնում պարզելու համար, թե արդյոք այնտեղ իրականացվող գործունեությունը համապատասխանում է տրված թույլտվություններին եւ լիցենզիաներին, դա եւս դիտում ենք որպես հանցավոր անգործություն, ինչպես նաեւ, ինչու՞ չէ, կոռուպցիոն ռիսկերը իր մեջ պարունակում։ Ի վերջո մենք այդ նույն բնապահպանության նախարարության եւ նախարարին, ով ի պաշտոն է հանդիսանում է գլխավոր տեսուչ բնապահպանության հարցերով, ինքը զրոյական արձագանք է տվել, այսինքն մեզ ասել է, որ մենք գործունեությունը իրական թույլտվություն ենք տվել 2006 թվականին, որ իրականացվի այդտեղ հանքարդյունաբերական գործունեություն, բայց մեր ասածը դա չի։ Մենք չենք ասում դու երբ ես ինչ թույլտվություն տվել, մենք ասում ենք գործունեությունը իրականացում ենք քո կողմից չտրված թույլտվության շրջանակներում, մեկ այլ պրոյեկտի շրջանակներում։ Դու ինչի՞ ստուգումներ չես անում պարզելու համար այդ հանգամանքը։ Այսինքն, այստեղ խոսքը վերաբերում է նրան, որ պետական մարմինները անգործուն են ցուցաբերում, եւ մենք տեսնում ենք դրանց վարկածում հանցագործ է 3 ամիս առաջ մենք տվել ենք օրենքի համաձայն, իրենք 10 օրվա ընթացքում պետք է ընթաստան կամ շտան, եւ դրա համար պետք է լինի որոշում, կամ պետք է մերժեն քրեական գործի հարուցումը, կամ պետք է հարուցեն քրեական գործը։ Զրո արձագանք լինել չի կարող։ Տվյալ դեպքում զրո արձագանք է։ Քրեական դատավարության ռեզերվի համաձայն պետք է 10 օրվա ընթացքում որոշում կայացվի հաղորդմանը վարույթ ընդունումը, թե ոչ, այսինքն եթե չեն ընդունում վարույթ, նշանակում է պետք է կայացնեն որոշում քրեական գործի հարուցումը մերժելու մասին։ Եթե հարուցումը քրեական գործ, ապա որոշումը կայացում քրեական գործ հարուցելու մասին։ Եթե իրանք որոշում են կայացնում մերժելու մասին քրեական գործ հարուցելը, ես իրավունք եմ ստանում դատական կարգով վիճարկել իրանք որոշումը եւ գործը մտնել դատարան։ Այս մասով գործում է դատարան։ Սա հաջորդիվ քայլերի հաջորդականությունն է լինելու։ Ֆիքսում ենք, որ մենք ներկայացնում ենք ձեզ հաղորդում հանցագործության մասին։ Մյուս անգամ չփորձել ֆերատյուրել իրականությունը։ Այսքանը։